Բան Հակոբյան, ապրիլի 5-ի Բրյուսելյան հանդիպումը, հա, այսպես մեծ փաստումներ էր ձևավորվել հանրության շրջանում քաղաքական դաշտում, ձեր դիտարկմամբ ամփոփելով ընդհանուր արդյունքները, ինչ տվեց հայկական կողմին այդ հանդիպումը։ Կարծում եմ բավականին լուրջ հանդիպում էր այն խոսակցությունը, որ տեղի ունեցավ ապրիլի 5-ին, այն պայմանավորվածությունները, որ ձեռք բերվեցին եւ ժամանակի ընթացքում, երբ այդ պայմանավորվածությունները սկսեն իրագործվել, դա մեծ բան կտա Հայաստանին տնտեսական առումով։ Նաև այսպես խոսակցություն կա, որ այդ աջակցությունը, հա, ֆինանսական, գիտենք, 270 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում, եվրո, դա ասում են, որ այն ձևավորված ակնկալիքները չի արդարացնում, հա, որոնք նախապես այսպես բան էին արել։ Գերարցանում այդ ակնկալիքները ովքեր էին ձևավորել։ Դե անդադ իշխանության ներկայացուցիչները երբեք որևէ թիվ չեն հնչեցրել, այնպես որ իշխանության ակնկալիքները, կարծում եմ, բավարարվել են։ Չէ, թվային առումով չէ, պարզապես շատ մեծ էին, հա, սպասում։ Գումարային առումով երբեք մենք չենք ասել, որ այսքան գումար ենք ակնկալում եւ հիմա մեր ակնկալիքները այսպես չարդարացան։ Պան Հակոբյան, նաև տեսնում ենք, որ այդ հանդիպումից հետո գրեթե ամենօրյա ռեժիմով Ադրբեջան է ակտիվացել սադրանքների հետ դիմում տարբեր հատվածներում, տավուշում անգամ։ Ինչու էս հանդիպման միջոցով, հա, հաջողվեց զսպել Ադրբեջանին։ Որովհետև էս հանդիպումը դրա մասին չէր, էս հանդիպումը շատ կոնկրետ նպատակ ուներ քննարկել Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումը եւ տնտեսական բնույթի այլ հարցեր։ Բայց այս իրավիճակում, այսինքն, այնտեղ որևէ զսպող մեխանիզմ սա չէր կարող հանդիսանալ Ադրբեջանի։ Այս զսպող մեխանիզմը Եվրամիության առաքելությունն է, ինչը կատարում է իր աշխատանքը եւ կարծում եմ, տեսնելով նրանց արած այդ հարությունները, մենք տեսնում ենք, որ այդ զսպող մեխանիզմը գործում է եւ արդյունավետ է։ Դուք այսինքն դրական եք այդ աշխատանքը գնահատում, հաշվի առնելով, որ նաեւ վերջին ժամանակ իրադրությունը ԵՄ-ի աշխատանքը, հա՞։ Ես դրական եմ գնահատում, բայց կարծում եմ, աշխատելու էլ ավելի տեղ կա։ Պարոն Հակոբյան, նաև ձեր թիմակիցներից շատերը Երևանից պարբերաբար այսպեսի գրթե գրառումներ հայտարարություններ են անում, որ այս վերջի սադրանքներում այդպես ակնարկներ են անում, որ ադրբեջանական կողմը միայնակ չի գործում, այսքան ակնարկում են, որ ռուսական կողմից էլ, հա, ռուսական կողմն է դրդում Ադրբեջանին։ Դուք այս տեսակետը կիսում եք ձեր թիմակիցներին։ Չեմ անի նման ակնարկ, չունեմ նման տեղեկություն, տարբեր հայտարարություններ են անում իմ տարբեր գործընկերներ, այնպես որ իրենցից կարող եք ճշտել։